Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի, Հակկարի, Պիտլիսի և Մուշի 169 բնակավայրեր երթևեկություն արգելափակվել է։ Արցախ մուտքի հետ կապված անհարմարությունները ժամանակավոր բնույթ կգրեն, Արցախի արտաքին գործոս նախարար։ Նոր երկրաշարժ Երևանեն 12 կիլոմետր հարավարևել։ Մեր տարածաշրջանի մեջ ստեղծված ներգայի իրավիճակը Թուրքիայի անմիջական ներքրավման Ադրբեջանի կողմէ ուժի գիրարման հետևանք է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարար։ Սոչիի մեջ կշարունակվի Սուրիայի հարցով երակողմ հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի բանալիջի ափերը մակրվել են թոնաներով գուդակված աղբեն։ Լույս տեսեր է Հակոբ Փափազյանի հոդվածներու երկհատոր ժողովածուն։ Արևմտյան Հայաստանի Վան, Հակկարի, Բաղեշ և Մուշ նահանգներում մեծ ցյունի արատեումներու և փուքի պատճառով արգելափակվել է 169 բնակավայր։ Վանի քաղաքապետարանի կողմէ կատարված հայտարարության համաձայն՝ եղանակային անփարենպաստ պայմաններու պատճառով Բաշկալեի 142, Չալդրանի 2 և Քյուրփնարի 1 բնակավայրերու երթևեկը ամբողջովին արգելափակվել է։ Պատկան մարմինները սկսել են ցյունամաքրման աշխատանքները փակված ճանապարհները փանալու համար։ Քաղաքի կենտրոնին մեջ եւս արատեղացած ցյունի պատճառով վարորդները հանդիպել են Ըստ հաղորդակրության ցյունի արատեղումներու և փուքի պատճառով թե Բաղեշի թե Մուշի մեջ փակվել են 12 քյուղերու ճանապարհներ, հարաճիգա օրերուն եւս տեղումներ կշարունակվին։ Արցախ մուտքի հետ կապված անհարմարությունները ժամանակավոր բնույթ կգրեն, որու մասին գավաստիացնե նաև Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ ուժերու հրամանատարությունը։ Այս մասին ասել է Արցախի Հանրապետության արտաքին գործոս նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչության պետ Արդակ Ներսիսյանը։ Վերջին օրերուն դարբերո դար երկրյա պետություններու քաղաքացիներու Արցախի Հանրապետություն մուտքի իրականացման հետ կապված դժվարությունները պայմանավորված են Ադրբեջանա-Արցախյան հակամարտության կոդին անվտանգության աստիճանի բարձրացման ուղղված հրամայականով։ Մուտքի ապահովման համագարկը կներթրվի Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ ուժերու հետ համագործակցությամբ։ Ինչ կվերաբերվի մուտքի թույլտվության հարցին, ապա ընթացակարգը հստակ է և չի ենթարկված որևէ փոփոխության։ Արցախի Հանրապետության տարածք մուտքի թույլտվության համար օդար երկրացիները նախորդ կդիմեն Արցախի արտաքին գործոս նախարարություն և կստանան մուտքի արդյունակիրները Երևանի մեջ Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցչությանը։ Մուտքի թույլտվության հայտերու վերաբերյալ տեղեկատվությունը նաև կփոխանցվի Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ ուժերու նսերը Ներսիսյանը։ Փետրվարի 17-ին տեղական ժամով ժամը 7:26-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակներու նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմէ գրանցվել է հյուսիսային լայնության 40.10 աստիճան և արևելյան երկայնության 44.57 աստիճան աշխարհագրական կոորդինատներով Հայաստան, Երևան քաղաքեն 12 կիլոմետր հարավ-արևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 2 մագնիտուդով երկրաշարժ։ Այս մասին կհայտնեն արտակարգ իրավիճակներու նախարարութենեն։ Էպիկետրոնային կոդի Նեստոր Քետնյա ցնցման ուշքնությունը կազմել է 2.3 բալ։ Երկրաշարժը սկացվել է Երևան և Արդաշատ քաղաքներուն մեջ 2 բալ ուշքնությամբ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ գործերու նախարար Արա Այվազյանը հանդիպել է աշխատանքային այցով Հայաստան ժամանած Միացյալ Թագավորության արտաքին գործերու համագործակցության և զարգացման նախարարության Եվրոպական հարևանության և Ամերիկայի հարցերով նախարար Ուենդի Մորթենին և անոր գլխավորած պատվիրակությանը։ Նախարար Այվազյանը նշել է, որ այս այցը լավ հնարավորություն է անդրադառնալու երկկողմ օրակարգին և ուրվագծելու այն հարստացնելուն ուղված համատեղ քայլերը։ Հանդիպման ժամանակ անդրադարձել է նաև տարածաշրջանային անվտանգության և գայունության հարցերուն։ Նախարար Այվազյանը այս առնչությամբ նշել է. Մեր տարածաշրջանի մեջ ստեղծված ներգայի իրավիճակը Թուրքիայի անմիջական ներքրավման Ադրբեջանի կողմէ ուժի գիրարման հետևանք է։ Ինչպես դուք իրավացիորեն նշել եք, որ նոյեմբերի 8-ին համայնքներու բալադին մեջ ունեցած ելույթին այն չի կարող դիտարկվել որպես հակամարտության հանգուցալուծում։ Միայն փառակցված քաղաքական կարգավորումը, որը գահարկե բոլորին իրավունքները, ճանապարհ գահարթե պատերազմի պատճառներու և հետևանքներու վերացման համար, կարող է գայունություն, դևական խաղաղություն և ի վերջո հաշտություն բերել հարավային Կովկասի տարածաշրջան։ Արցախյան հակամարտության կարգավորման հիմքը եղած է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ադրբեջանի կողմէ ինքնորոշման իրավունքի բռնի ճնշման փորձը, որը ուղեկցվել է պատերազմական հանցագործություններով, ոչ միայն մարդու իրավունքներու խախտում է, այլև լուրջ և շարունակական սպառնալիք տարածաշրջանային անվտանգության համար։ Սոչիի մեջ կշարունակվին փետրվարի 16-ին մեկնարկած Սուրիայի հարցով Աստանայի կորձընթաց երաշխավորներու պատվիրակություններու հանդիպումը Ռուսաստանի, Իրանի ու Թուրքիայի միջև գահաղորդեր Յանովոստին։ Միջազգային խորհրդատվությունները կդևեն 2 օր։ Երաշխավոր երկիրներու պատվիրակություններ են, բացի փանակցություններուն կմասնակցին միջազգային գազմագերբություններու այդ թիվին ՄԱԳ-ի և ԳԽՄԳ-ի, ինչպես նաև Սուրիայի կառավարության և ընդդիմության պատվիրակություններու ներկայացուցիչներ, ինչպես հաղորդած է Ռուսաստանի Դաշնության նախագահի հադուկ փանակնած Ալեքսանդր Լավրենտևը, որը
կարգին մեջ ընդգրկված կլան քաղաքական ղարքավորման, ապեկչության թեմ պայքարի, փախստականներու վերաթարցի, անհայտ կորածներու որոնման եւ Սուրիայի մեջ տնտեսական իրավիճակի հարցեր։ Աստանայի ցեվաչափով Սուրիայի իրավիճակի ղարքավորման փանակցությունները կանցկացվին 2017 թվականին։ Արեմեդյան Հայաստանի Վան նահանգի Արդամետ Քավարի քաղաքապետարանի մաքրության թիմերու եւ խումբ մգամավորներու չանկերով Վանալի Ջապին գուդակված աղբը մաքրվեր է։ Թիմերը եւ գամավորները ցերնամուխ եղեր են լողափի մեջ գուդակված աղբահանության գործընթացին, ուշադրության հրավիրելով շրջակամիջավայրի աղդոտվածության վրա։ Արդամետի քաղաքապետը հայտարարելով, որ իրենց միջոցառությամբ կցանկանան ուշադրության հրավիրել շրջակամիջավայրի աղդոտվածության վրա, նշել է հետևյալը. «Մենք կշարունակենք մաքուր Արդամետ Գարքախոսը։ Այսօր մենք փորձեցինք այդ աշխատանքը կատարել գործընկեր ներու փուրն մասնակցությամբ։ Ես կոչ ուղեմ յուրաքանչյուրին, ով գոգտվի Արդամեդի լոապեն եւ Վանալիջի քեղեցիկ ափերեն։ Մեր միջավայրը նաեւ մեր բնական տունն է, եկեք պաշտպանենք այն։ Մաքուր միջավայրը լավագույն ժառանգությունն է, որը մենք կարող ենք թողնել եկող սերունդներուն։ Առանց շրջակա միջավայրի մենք չենք կարող շնչել։ Եկեք պաշտպանենք մեր միջավայրը մեր շնչառության համար»։ Մաշտոցյան Մադենաթարանը հրադարագեր է բացմական գիտություններու դոկտոր պրոֆեսոր Հակոբ Փապազյանի հոդվածներու ժողովածուն։ Առաջին հատորին մեջ ընդգրկված են անվանի գիտնականի 1953-1972 թվականներուն հրապարակած հոդվածները, նվիրված արևելագիտության ու հայագիտության դարբեր ոլորտներուն։ Երկրորդ հատորին մեջ արևելագիտության եւ հայագիտության դարբեր խնդիրներուն առնչվող 1973-1994 թվականներուն լույս տեսած ուսումնասիրություններ են բացի առանցին ենթապաշտիներով ներկայացված են նաեւ գիտնականի հրախոսությունները եւ հրաբարագախոսական նյութերը։ Ժողովածուի գազմոգը բատմեկ գիտնական դոկտոր Քրիստինե Կոստիկյանը, խմբակիրը բատմապանը գիտնական դոկտոր Վահան Դեղևոնցյանը։ Ժողովածուն նախատեսված է հայակետներու, իրանակետներու, արաբակետներու եւ թուրքակետներու, ինչպես նաեւ հայոց ուշ միջնատարի բատմության խնդիրներով հետաքրքրված ընթերցողներուն համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարգարիտներ անսամբլ «Էրթանք Մերեգին» ստեղծագործությունը։ Դեսալովական փողջական դարբերակը ներկայացված Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։